բռնակոթն ու բռնակոթցիներին բոլորն են ճանաչում, համառ են ու աշխատասեր։ Աստվածի ավելի վառ ապացույց, քան ձյունապատ սարարանջին ծառատուն կազմակերպելը անհնար է պատկերացնել։ Նախաձեռնության հեղինակը երևանաբնակ բռնակոցի մասնագիտության մանկավարժ Լալա Պողոսյանի ընտանիքն է։ Սա երկրորդ ծառատունքն է։ Առաջինը կազմակերպվել էր նախորդ տարվա աշնանը, հենց նույն վայրում, գյուղից 2 կիլոմետր հեռավորության վրա գտնվող սահմանասարի կամ ինչպես ընդունված է ասել Ղարանդաշի լանջին։ Տարիների հետ մարդ ծկում է դեպի իր արմատները։ Ես ամենամարդ ստեղ եմ։ Բոլոր ճանաչում են ինձ։ Օրինակ քրոջս չեն ճանաչում, ինքս սկսեց գալ, բայց ինձ ճանաչում են նոր սերունդները։ Հազարից մեկը գասա, ինչի դուք պետքվացիք։ Հիմնականում ճանաչում են բոլորին, իրենք էլ ինձ են ճանաչում։ Եվ գաղափարը ծառատունքի։ Գաղափարը սա իմ հողն է։ Ես արմատները ստեղ են, ինչքան էլ արդեն 73 թվից Երևանում եմ, բայց երբեք չեմ կտրվել այստեղից, միշտ ստեղ եմ եղել։ Ինչպիսին եք ես տարածքը պատկերացնում։ Պատկերացնում եմ կանաչ, առաջին պահին դժվարացան եղանակի առումով, բայց հիմա ես անալիզ եմ անում, տեսնում եմ, որ բնությունը սա նախատեսել էր այսօրվա համար։ Նախ մեր համառությունը ձեռնոց նետեց բնությանը, այս արհավիրք չկարելի ասել, սա հրաշքին ձեռնոց նետեց են առումով, որ ոնց որ փորձություն էր կկարողանանք, մենք էլ ապացուցեցինք, որ կարողանանք։ Ինձ համար անակնկալ էր համայնքի ղեկավարի ներկայությունը, շատ հաճելի անակնկալ էր, սա մեծ ապագա խոստացող բանը, երևույթը հետագայում այս աշխատանքները շարունակելու առումով։ Սիսիանի համայնքի ղեկավար Արթուր Սարգսյանը մեծ սիրով է միացել նախաձեռնությանը, իր կողմից տրամադրելով պտղատու ծառերի մոտ 400 տնկիներ։ Մեծ սիրով միացել եմ այս նախաձեռնությանը, երբ իմացա, որ անցած տարի ծառատունք են արեստարել, են ցանկանում անել, ես միացա այդ նախաձեռնությանը եւ իմ կողմից տրամադրեցի 400 տնկի, եւ այսօր տեսնում եք եղանակային պայմանները, բայց այս պայմանները չկարացին խանգարեն մեր համար բռնակոցիներին, նրանք պնդեցին եւ ծառատունք այսօր տեսնում եք իրականանում է, եւ կարծում եմ մի քանի տարի հետո այս տարածքը կվերածվի մի շատ հրաշք այգու։ Խնդրանքս այն է, որ բռնակոցիները պահպանեն եւ ջրեն այս այգին, եւ ուզում եմ կոչանել մեր մնացած համայնքի ղեկավարներին, բնակիչներին, որպեսզի այսպիսի նախաձեռնություններով հանդես գան եւ գեղեցկացնենք մեր համայնքները։ Ծառատունքը նվիրված էր Արցախյան պատերազմում զոհված բռնակոցիների հիշատակին։ Այն պետք է կազմակերպվեր մարտի 30-ին Վուրգ Ոսկանյանի մահվան օրը, սակայն եղանակային պայմանների պատճառով հետաձգվել էր։ Նորից հետաձգել ոչ ոք չէր պատրաստվում։ Նորատունք շիվերի պահպանման կոչով բնակիչներին դիմեց նաև բռնակոթի վարչական ղեկավար Անդրանիկ Հարությունյանը։ Անցած տարի հաշնանը հոկտեմբերի 28-ին ծառատունք ենք արել, ինչպես տեսակ վերևում, որը երևի 80%-ով արդեն կպչողականություն ունի, ու այսօր մեծ սիրով ասել, խոսելով, ծիծաղելով գցում ենք այս այգին, որը որ ոչ միայն մեզ համար է, այլ բոլոր նրանց այն սերունդների, ովքեր մեզանից հետո լույսաշխարհ կգան, բռնակոթում կապրեն, եւ երևի մեզ էլ կորտնեն, որ ասենք նման նախաձեռնությամբ հանդես ենք եկել։ Խնդրում եմ, որ ասենք, ոչ մեկի մտքով չհասնի, որ ասենք, ուրիշի գցածը կարելի է հեշտությամբ փչացնել, թող պահեն գոնե, ովքեր որ չեն գցել, նրանք էլ թող խնամեն։ Առաջիկա օրերին մեծ ծառատունք է նախատեսվում նաև Սիսիանում, կտնկվեն մոտ 1000 դեկորատիվ ծառեր։